հիշողությունը կորցրած աղջիկը մի տղայի սիրահարվեց, իսկ հետո պարզվեց։ Ահա Ջեսիկա Շարմանի պատմությունը, ով 2016-ի մարտի 3-ին մի քանի էպիլեպտիկ նոպա ապրեց, որոնց հետևանքով ամբողջովին կորցրեց հիշողությունը։ Նա ստիպված էր նորից ծանոթանալ և ճանաչել իր հարազատներին և Ռիչարդին։ Հիվանդանոցում հայտնվելուց առաջ Շարմանը հանդիպում էր կադրերի ընտրության մասնագետ Ռիչարդ Բիշոպի հետ մոտ 5 ամիս։ Ջեսիկային լուսանկարներ էին ցույց տալիս, պատմում էին իր անցյալի մասին, ծնողներն անում էին ամեն ինչ դստեր հիշողությունը վերադարձնելու համար։ Ռիչարդին նա որպես անծանոթ էր ընկալում, ինձ նրա հետ մենակ էին թողնում, և դա ինձ զայրացնում էր։ Նա օտար էր, ես չէի ուզում նրա հետ լինել, զբոսնել այգում։ Նա փորձում էր իմ ձեռքը բռնել, բայց ես նրան վանում էի։ Ես համաձայնեցի նրա հետ հանդիպել, բայց ոչինչ չխոստացա, ասում է աղջիկը։ Ջեսիկան նորից սիրահարվեց Ռիչարդին, բայց հիմա աղջիկը վախենում է, որ նոպան և հիշողության կորուստը կկրկնվեն, նա չի ուզում ամեն ինչ նորից սկսել։ Իմ վիճակի պատճառով 50% հավանականություն կա, որ ապագայում ես նորից կարող եմ նման բան ապրել, դա պարզապես սարսափեցնում է։ Ես երջանիկ եմ, որ ծնողներից և ընկերոջս ունեմ։ Բախտս բերել է, որ նա ինձ բավականաչափ լավ էր ճանաչել ինձ հետ մնալու համար, նույնիսկ երբ ես նրան որպես օտար էի ընկալում, ասում է աղջիկը։ Հիմա զույգը միասին է ապրում, նրանց զգացմունքները միայն ավելի ամուր են։